Ինչ զարգացումներ եք դուք տեսնում առաջիկայում, արդյոք նրանց պարոնավորումով կարող է կանգ առնել իշխանությունը։ Չեմ կարող ասել, թե ինչ զարգացումներ կլինեն, իսկ ինչ վերաբերում է կալանավորմանը, Մայր Աթոռ Սուրբ Էջմիածինը պաշտոնապես արդեն դիրքորոշում է հայտնել, կարող եք այդ դիրքորոշմանը ծանոթանալ։ Որպես վեհարանում իրադարձություններին ականատես մարդ, ինչ տեղի ունեցավ այդ օրը, կարող եք վերարտադրել։ Կարծում եմ դուք տեսել եք ինչ տեղի ունեցավ եւ ես իմաստ չեմ գտնում վերարտադրելու։ Տեսեք, այն ինչ տեղի ունեցավ, նախ օրենքի շրջանակներում խնդիր ուներ, բառից բուն իմաստով գրոհ էր, այդպես դիտարկվեց հանրության լայն շրջանակների կողմից։ Այդ գրոհի ժամանակահատվածում շատ հուզիչ էր նաև ձեր քարոզը, ձեր խոսքը, հորդորը ուղղված ազգային անվտանգության ծառայողներին, այդ մասով ինչ կարող եք ասել։ Թե ում էր ուղղված, բայց ուղղված էր բոլորին, եւ ազգային անվտանգության ծառայողներին, եւ ոստիկանության, եւ հատուկ այդ ծառայությունների ներկայացուցիչներին։ Այո, մենք չէինք պատկերացնի, ես օրինակ չէի պատկերացնի երբևէ, որ Մայր Աթոռի տարածքում նման գործողություն կիրականացվի։ Միևնույն ժամանակ, տեսեք, ես չեմ, բացարձակապես անընդունելի եմ համարում այդ գործողությունները, միևնույն ժամանակ անընդունելի եմ համարում հարցը կուսակցականացնելը։ Ինչ նկատի ունեք այդպես ասելով, Սրբազան։ Շատ լավ գիտեք ինչ նկատի ունեմ։ Դուք այդպիսի փորձեր եք տեսել։ Որ փորձում էին հարցին կուսակցական բնույթ հաղորդել, քաղաքականացնել, եւ ես շատ ուրախ եմ, որ Միքայել Սրբազանը ճիշտ հայտարարությամբ հանդես եկավ։ Հայ եկեղեցին, թողեք, հայ եկեղեցին երբևէ որևէ ուժի, որևէ քաղաքական կուսակցության ձեռքին կամ իշխանության ձեռքին գործիք չի դառնալու։ Էսի պիտի բացառեն։ Բոլոր հարցերը, որոնք մտահոգում են մեր պետականությանն են առնչվում, մտահոգում են մեր ազգին, այդ բոլոր հարցերի վերաբերյալ մենք դիրքորոշումներ հայտնել ենք ու շարունակելու ենք հայտնել։ Փաշինյան Բայց մեզ որևէ մեկը թող մտքով չանցկացնի դարձնել գործիք այս քաղաքական զարգացումների մեջ։ Մենք ավելի լավ է հալածվող եկեղեցի մնանք, քան դառնանք գործիք։ Մի անգամ դարձանք, անընդհատ դառնալու ենք։ Ներողություն եմ խնդրում, Սրբազան, դուք շատ կարևոր հայտարարություն արեցիք, այսինքն ես ուզում եմ հստակեցնել, եղել է եկեղեցականների որոշումը, եղել է եկեղեցական Գրում, ում դուրը կգա իմ ասածը, ում դուրը չի գա։ Ես ասեցի։ Եվ եկեղեցին փորձել են գործիք սարքել։ Հարցը քաղաքականացնելու իմաստը ինչու՞մ էր այդ դեպքում։ Ո՞վ է փորձել քաղաքական։ Ովքեր որ փորձել են, գնացեք ուսումնասիրեք, լրագրող եք, դուք ինձ եք հարցնում։ Եկեղեցու դեմ գրոհը քաղաքական էր, մեկ անձի հրահանգով եւ նրա շարունակական թիրախավորման հետևանք էր։ Եկեղեցին դրա վերաբերյալ իր դիրքորոշումը հայտնել է։ Եթե չի բավարարում, գնացեք նորից ընթերցեք դիրքորոշումը, այնտեղ ամեն ինչ ասված է։ Այսինքն եղել են անձիկ, ովքեր պղտոր ջրում փորձել են ձուկ որսալ։ Ես պարզ չասեցի, պարզ չասեցի, ինչ էր նշանակում այդ ժամանակ իմպիչմենտի թեկնածու այդ իրավիճակում այդ տեսակ հարց առաջ բերելու իմաստը ո՞րն էր։ Էլի բացատրեմ, թե հասկանալի է։ Հասկանալի էր, այսինքն Շատ ուրախ եմ, որ իսկ որոշումը, որ Միքայել Սրբազանը պիտի գնա իրավապահ մարմինների մոտ, պիտի գնա քննչա, Դա Միքայել Սրբազանի անձնական որոշումն է եղել, որը կայացվել է փաստաբանի հետ խորհրդակցության արդյունքում։ Կներեք, իսկ Միքայել Սրբազան, իսկ կներեք, իսկ մենք օրենքի տիրույթից դուրս կարող ենք գալ, ասեք։ Ձեր նկատմամբ օրենքի տիրույթից դուրս էին եկել։ Հիմա որոշում կայացվեց, որ ես ինձ պիտի ձերբակալեն, խնդիր չկա։ Ես պիտի գնամ, հասկանամ ինչ են ուզում։ Եթե Միքայել Սրբազանը մնար, Բախումներ կլիներ, բախումները ավելի կխորանային, որտեղ արդեն հրահրողներ կային, բախումներ։ Լավ, Ներողություն, եկեղեցին ինֆորմացիա է ունեցել, բացի այդ ասեցի ինչքան պետք էր ու ինչ պետք էր, մնացածով դուք զբաղվեք։ Ովքեր էին բախումներ հրահրել։ Չգիտեմ։ Ես ինչ իմանամ։ Ձեր կարծիքը։ Ես չգիտեմ։ Ովքեր երևի ես չէ, այդպես ես ոչ մի ուժի անուն չեմ տա։ Դուք շատ լավ գիտեք։ Բայց եթե զորք է ուղարկվել, զինված զորք է ուղարկվել Վեհարան, Այո, շատ վատ է, դատապարտում ենք, դատապարտում ենք այդ երևույթը, դատապարտել ենք, շարունակում ենք դատապարտել այդ երևույթը։ Մայր Աթոռ Սուրբ Էջմիածինը այն միջավայրը չի, որտեղ կարելի է այդ գործողությունը իրականացնել։ Ասել եմ, շարունակում եմ կրկնել։ Ինչ ասեմ։ Իսկ ձեր կարծիքով Միքայել Սրբազանը միտումնավոր էր եկել այդ օրը Վեհարան, գիտեր, որ իր հետևից գալու են։ Այդ օրը կներեք, պետք չի շահարկել, ինչ թաքնվել։ Միքայել Սրբազանը ծանուցում չէր ստացել, հայտնի է, որ, ներողություն, բայց հայտնի է, որ ծանուցում չէր ստացել։ Պատասխանի ձեր որևէ հարցին։ Սրբազան, կարելի է մեկ հարց։ Հիմա մեկի հարցին պատասխանում, թե հինգի։ Սրբազան, ես բաց եմ թողել։ Ես մոռացա, չգիտեմ ինչին պատասխանել։ Միքայել Սրբազանը այդտեղ այդ չէր թաքնվում, կներեք, չէր թաքնվում Միքայել Սրբազանը Մայր Աթոռում, պետք չէ այդպիսի գնահատական տալ։ Այդ օրը ժողով կար, քահանայից ժողով կար Մայր Աթոռում եւ Միքայել Սրբազանը որպես այսպես կանոն արդեն տարիներ շարունակ ինքն է ղեկավարում, ինքն է կազմակերպում, այդ նպատակով գտնվում էր Էջմիածնում։ Իսկ ինչպես կմեկնաբանեք Փաշինյանի վեհափառի դեմ սկսած այս արշավը։ Շատ անընդունելի, միանշանակ անընդունելի, կներեք եւ ավելացնեմ, բամբասանք ուղղակի, այն ինչ որ վերագրվում է վեհափառ հայրապետին, դա որակում իբրև բամբասանք։ Հիմա այդ արշավը շարունակվում է հատկապես Եվ կներեք, ասել եմ, նորից եմ ասում, ավելի լավ է բացահայտեն, հայտնաբերեն այդ բամբասանքի աղբյուրին։ Լավ։ Հիմա Փաշինյանը արդեն ամուսնացյալ հոգևորականներին է պարբերաբար դիմում, կարող է, եղբայրներ է անվանում, ասում է կաթողիկոսն էլ է իրեն եղբայր իրեն համարում։ Այս առումով ինչ կարող եք ասել եւ արդյոք այս ճանապարհով հաջողության կհասնի։ Այդ առումով ինչ ասեմ, ամեն գրառում մեկնաբանեմ, հա, ինչ ասեմ։ Եկեղեցին ինչ ցույց տվեց, այդ գրոհի օրը հոգևորականները ինչ ցույց տվեցին, որ վեհափառին պատրաստ են այսպես Նիկոլ Փաշինյանի կամակորությունների զոհ տալ։ Ինչի եք վեհափառի անձի հետ կապում ամեն ինչ։ Խոսքը հայ եկեղեցուն է վերաբերում։ Խնդրում եմ, մի կենտրոնացեք վեհափառի անձի վրա։ Վեհափառը իր գործունեությամբ ապացուցել է, որ նվիրումի օրինակ է։ Եկեղեցականի նվիրումի օրինակ է եւ մեր համար վեհափառ հայրապետը միշտ եղել է ներշնչման աղբյուր, որովհետեւ վեհափառ հայրապետի օրոք հայ եկեղեցին աննախադեպ զարգացում է ապրել, ծաղկել է։ Սրբազան, ներողություն եմ խնդրում, այսինքն համախոհներ Փաշինյանը չի կարող եկեղեցում գտնել։ Բացառում եմ։ Կներեք, կներեք։ Թողեք, կթողեք ես պատասխանեմ հարցին, հետո հերթով տվեք բոլորիդ հարցին, կներեք։ Եթե մեկը ուխտից, այս ուխտ, այ որ ուխտից են խոսում, ուխտը սա է, այդ ուխտից հրաժարվեց կամ շեղվեց, այ նա Փաշինյանի ասած ուխտադրուժն է։ Լավ, եթե մեկը դարձավ համախոհ եկեղեցու դեմ այս քարոզարշավին, այս հալածանքին, նա ինքնաբերաբար դառնում է ուխտադրուժ, լավ։ Իսկ ուխտադրուժներին կարգալույծ են անում, որպես կանոն։ Սրբազան, ինչպես կմեկնաբանեք, օրինակ, Նիկոլ Փաշինյանի երեկ թե երեկ չէ առաջին օրը համալսարանում արած այն հայտարարությանը, թե ինչու է Մայր Աթոռը կառուցվել հենց Էջմիածնում կամ Հիսուսը պատահական չի իջել Էջմիածնում։ Չեմ, տեսեք, որ Վաղարշապատը այդ շրջանում, պատմական այդ շրջանում մայրաքաղաքն էր, դա միանշանակ պատմական ճշմարտություն է, եւ որ եպիսկոպոսապետի աթոռը պիտի լինի մայրաքաղաքում, դա էլ է ճշմարտություն։ Միշտ պատրիարքը կամ եպիսկոպոսապետը համարվել է մայրաքաղաքի առաջնորդ։ Բացի այն, որ բոլոր առաջնորդները ենթակա են եղել նրան, նաև օրինակի համար Երևան քաղաքի առաջնորդը իրական վեհափառ հայրապետն է։ Տեսեք, Մոսկվայի առաջնորդը պատրիարքն է Կիրիլ, Թբիլիսինը Իլիա պատրիարքն է, Հռոմի առաջնորդը։ Փաշինյանի ասածի մեջ ոչ մի սխալ բան չկար, բայց թե ինչու է իջել։ Չէ, բայց ասում է, ինչու է Մայր Աթոռը կառուցվել հենց Էջմիածնում, որովհետև ասում է, Էջմիածինն այդ ժամանակ Հա, ճիշտ է ասում, մայրաքաղաքն էր։ Այսինքն, որ ըստ առասպելի և ավանդույթի, որ իջավ Միածին և հենց այդ վայրում Բայց ո՞վ է ժխտում այդ ավանդույթը։ Հենց Հիսուսը այդ վայրում իջավ։ Մեկը մյուսին չի հակասում։ Աստծուց պիտի հարցազրույց վերցնեք։ Ներեցեք, մեկը մյուսին չի հակասում։ Ես Չէ, Աստծուց Տեսեք, տեսեք։ Առանձին կխոսես, էլի։ Դե առանձին կխոսես։ Կարող ենք հարցեր եք տալի, ես էլ Դե կարող եմ ցանկացած հարց տալ, պարզաբանում ստանալ։ Հիմա դուք վիճելու եք։ Մտահոգություններ կան, որ կարող է Փաշինյանը քրգործ պատվիրի նաև վեհափառի հետ կապված։ Չեմ կարող ասել։ Ես խնդրում եմ, դուք հենց իմ ներկայությամբ տեղի ունեցած։ Սրբազան, ներողություն եմ։ Չեմ հասկանում։ Խոսել, որի արգելանքը, այո։ Սրբազան, ներողություն եմ խնդրում, շարունակական է այս գործընթացը Փաշինյանի կողմից, դուք էլ տեսնում եք, ու ոչ միայն Փաշինյանի կողմից, այլ նաև իր թիմակիցների։ Այս Մի ասեք, ես ինչ եմ տեսնում, ես ինչ տեսնում եմ, տեսնում եմ։ Հիմա շարունակական է, թե շարունակական չի, ես չեմ կարող պնդում անել։ Ես ինչ եմ տեսնում, ես չեմ տեսնում։ Ես չէի ուզենա շարունակական լինել, լիներ։ Ահա որ չէինք ուզենա, որ շարունակվեր։ Ոչ թե մենք վախենում ենք, չէ, որովհետև սա մեր հասարակական համակեցությունն է խախտում, համերաշխությունն է փլուզում։ Դրա համար չէինք ուզենա, որ շարունակական։ Եվ հոգևորականներին, և նաև Միքայել Սրբազանի պաշտպաններին մեղադրում են, ասում են, դուք թույլ տվեցիք, որպեսզի, կոպիտ ասած, զոհ տվեցիք Միքայել Սրբազանին, հաջորդը գալու են վարչապետի հետևից, որովհետև մայրաթոռն էր ըստ էության անարգվել, ներողություն, վեհափառի հետևից, ըստ էության մայրաթոռն էր։ Ասում են, հաջորդը գալու են վեհափառի հետևից, այս առումով ինչ կարող եք ասել։ Մեկնաբանեմ։ Մեկնաբանեմ ձեր ասածը, չգիտեմ, վստահ չեմ։ Կգնան այդպիսի քայլի, թե ոչ։ Հետո վեհափառը ի՞նչ է արել։ Ի՞նչ է արել։ Մենք Մայր Աթոռի պաշտոնական հայտարարությանը ծանոթացեք այդ իմաստով։ Չգիտեմ ինչ են արել, նաև ծանոթացեք մյուսներ իրավապահ մարմինների հայտարարությանը, այս երկուսը համադրեք, փորձեք հասկանալ։ Պատահական եք համարում, որ Ադրբեջանում բավականին Չեմ հավատում, որ մեր հոգևոր եղբայրները իրենց թույլ կտային այդպիսի բաների մեջ մտնեին։ Չեմ հավատում, չեմ ուզում այդպիսի բան հավատալ։ Ու մենք աղոթում ենք մեր եղբայրների, գերիների ազատության համար։ Դուք պատահական եք համարում, որ Ադրբեջանում բավականին ոգևորված են և այնտեղ մամուլը քանի օր շարունակ Մայր Աթոռում տեղի ունեցած իրադարձություններին է անդրադառնում։ Ես պատահական չեմ համարում, բնականաբար թշնամի երկիր է, տեսնում է մեր ներազգային անհամերաշխությունը և դրանից պիտի ուրախանա ու ցնծա։ Ցանկացած թշնամի երկիր, ում ձեռնտու է մեր թուլանալը։ Իսկ պատահական եք համարում, որ Թուրքիայից վերադառնալուց հետո Փաշինյանը սկսեց այս կտրուկ գործողությունները եկեղեցիները։ Չեմ կարող մեկնաբանել, ուզում եք, որ, ասենք, կապեմ Թուրքիայի հետ։ Կապում եք, թե ոչ։ Երբեք չէի ուզենա այդպիսի բան մտածել։ Չեմ, գիտեք, անգամ այն ինչ որ Մայր Աթոռում տեղի ունեցավ, չէ՞, մեր հետ տեղի ունեցավ, մենք էլ ներկա ենք։ Անգամ դրան չեմ ուզում հավատալ, բայց տեղի ունեցավ։ Չէի ուզենա երբևէ այդպիսի բան մտածել, որ որևէ հայ մարդ ընդունակ, էլ չեմ ասում երկրի ղեկավար, ինչ որ պետության հրահանգ կատարելու, երբեք չէի ուզենա։ Հայ ժողովրդին որպես սրբազան ինչ կասեք, հա, որովհետև այս պահին ժողովուրդը ևս փորձության առաջ է կանգնած, հա, մանիպուլատիվ անընդհատ տեղեկություններ, տեղեկություններ։ Առհասարակ ինչ կասեմ, այս ատելության մթնոլորտին պետք է վերջ տալ։ Ատելության մթնոլորտը միայն մեզ պառակտել է ու թուլացնի։ Մեզնից ինչ է կախված սովորական քաղաքացիներից, եկեղեցին ինչպես կարող են սովորական մարդիկ պաշտպանել։ Ինչպես կարող են սովորական մարդիկ։ Պիտի ճանաչեն իրենց եկեղեցին։ Շատ ռետորական պատասխան։ Մարդիկ Պիտի մենք ճանաչենք մեր եկեղեցին։ Հավաքվել, պաշտպանում էին եկեղեցին, սրբազանին, հետո դուք ասում եք սադրանք սկսվեց, ով սկսեց այդ սադրանքը։ Չգիտեմ, դուք լրագրող եք, գնացեք հետաքննեք, պարզեք ով սկսեց այդ սադրանքը։ Քաղաքացիները թույլ չէին տալիս, որ սրբազանը հեռանա տարածքից։ Լավ, հա, մենք գնահատում ենք քաղաքացիների, կներեք, նվիրումը, մենք գնահատում ենք քաղաքացիների նվիրումը եկեղեցու հանդեպ։ Եկեք սրբազանին մոռանաք, մտածենք ես եմ սրբազանի տեղը։ Ես մտածում եմ, եթե գործ կա հարուցված, ես անպայման պիտի գնամ ներկայանամ։ Կապ չունի ինչ ընթացք կստանա։ Ես պիտի գնամ ներկայանամ։ Հակառակ դեպքում ես դուրս եմ գալիս օրենքի տիրույթից։ Ինչ անեմ, չներկայանամ, փախնեմ։ Եթե ես ազնիվ եմ, արդար եմ, եթե հայրենասեր եմ, պետականության մասին եմ մտածում գիշեր ցերեկ, ինչի՞ պիտի ես խուսափեմ։ Եթե ես իմ կյանքը նվիրել եմ ազգի ծառայությանը, ումի՞ց պիտի խուսափեմ, ինչ որ իշխանություններից, բացառվում է։ Ինչի Գրիգոր Լուսավորիչը 15 տարի գբում փակված չմնաց, մնաց, չէ՞։ Ինչ խնդիր կա։ Ես ասել եմ, այն ժամանակ էլ հայտարարեցի, ասեցի, եկեք բոլորից ձերբակալեք, ինչ խնդիր կա։ Եթե դա մեր պետականությանը կնպաստի, կամրացնի, խնդիր չկա, մենք պատրաստ ենք գնալ նստել ինչքան պետք է, հանուն մեր հայրենիքի։ Նիկոլ Փաշինյանը ձեզ բոլորիդ համարում է իր եղբայրները, դուք նրան համարում եք Կներեք, ամուսնացյալ, ես կուսակրոն եմ, ես կուսակրոն եմ, այո, ու ես այս պահին թիրախավորված եմ, որպես կուսակրոն դասի ներկայացուցիչ, ես թիրախավորված եմ այս պահին, ու մարդու իրավունքների պաշտպանի ուշադրությունը նորից կուզենամ հրավիրել այս հարցի վրա։ Արդյոք որքանով է խղճի ազատության օրենքի մեջ տեղավորում հոգևոր դասակարգի մի խմբի թիրախավորումը, ինչու է լռել մարդու իրավունքների պաշտպանը, ինչու մինչև այսօր մի հայտարարություն չարեց։ Այսինքն պատմության մեջ այդ կնոջ անունը ինչպես է մնալու, իբրև լռող մարդու իրավունքների պաշտպան, հա։ Խղճի ազատության օրենք է ոտնահարվում, թող մտածեն։ Ուրիշ հարց չունեք։ Չէ, կայ, բայց ես ուզում եմ մի հատ այս ինքներդ